Անի համայնքում սեպտեմբերի 25-ին տեղի ունեցան ավագանու ընտրություններ։ Ըստ ընտրությունների նախնական տվյալների, Անի համայնքում հաղթել է ազգ համայնք դաշինքը, հավաքելով 3763 ձայն։ Քաղաքացիական պայմանագիրը Անիում ստացել է 3032, իսկ հայկական երազանք կուսակցությունը 1037 ձայն։ Անի խոշորացված համայնքում ավագանու ընտրություններ են կայացել։ Իսահակյան բնակավայրի 33-ի 13 ընտրական տեղամասի հանձնաժողովի քարտուղարի խոսքով ընտրությունը պասիվ է ընթացել։ 700 ընտրողի ժամը 13-10 թերությամբ ընտրություն են կատարել 114-ը։ Ընտրողներից գալի մասն էլ ընտրության կարգին լավ չի տիրապետում, նշում է հանձնաժողովի քարտուղարը։ Հիմնական խնդիրը, որ գրիչներ չկան խցիկների մոտ, ծրարը չգիտեն, որ ուղիղ ձևով կամ որ դրանցից մեկ ընդամենը պետք է տեղադրել, հա, հիմնականում այդ խնդիրներն են։ Բայց մենք ընթացքում իրենց հուշում ենք, որպեսի խնդիրներ չառաջանան, ծանոթացնում ենք և ամեն ինչ ընթանում է արդեն իր հունով։ Խոսքը անձնագրի մասին է, իսկ դեպքը Լուսաղբյուրի 33-ի 12 ընտրական տեղամասում է։ Այստեղ ևս ամեն ինչ խաղաղ է ընթացել, նշում է հանձնաժողովի նախագահը։ Գրանցված 431 ընտրող ունենք, մինչև այս պահը ներկայացրել են 55 ընտրող, դեռևս խախտումներ չեն գրանցել։ Կուսանակյուղում էլ ընտրողների վստահեցմամբ ընտրությունները այստեղ ոչ միայն խաղաղ, այլև արդար են ընթացել։ Հավատներ չեն կորցրել։ Շատ հաստար է։ Կուսանակյուղում թիվ 33-ի 10 ընտրական տեղամասի հանձնաժողովի նախագահ Արնե Սարգսյանի խոսքով այստեղ խախտումներ չեն արձանագրվել, բայց եւ նկատել է ընտրողներն են պասիվ։ Թիվ 33-ի 10 ընտրական տեղամասում ընտրողների թիվը 652 է, մինչև ժամը 2-ի դրությամբ մասնակցել են 188 ընտրող։ Մարալիկի թիվ 33-ի 3 ընտրական տեղամասում ընտրությունները ակտիվ են ընթացել։ Այն տեխնազուն, որին ես նախընտրել եմ, ունի աշխատանքային մեծ փորձ, գիտելիքների մեծ պաշար, որով ես համոզված եմ, մեր հայրենիքի հզորացմանը խիստ ինքը կարող է օգտակար կանգնել։ 1710 ընտրողների ժամը 14:25-ի դրությամբ ընտրություն են կատարել 500-ից ավելին։ Գևոր Քարությունյանի խոսքով ամեն ինչ հարթ է ընթացել, եղած խնդիրներն էլ արագ հարթվել են, երկու անգամ կուտակումներ են նկատվել, գործել է ինչպես հարկն է։ Կուտակումներ, այո, շատ բան, երկու անգամ կուտակումներ են եղել, ասել են ոստիկաններին։ Մեր տեսախցիկը ֆիքսեց ընտրողներից մեկին ուղեկցող կար, հետաքրքրվելուց հետո պարզ դարձավ անձը տեսողական խնդիր ունի, հանձնաժողովի քարտուղարի խոսքով իրենք կգործեն այնպես, ինչպես օրենքն է թելադրում։ Իմ մոտ նշվում է որպես օգնող, օգնում է ընտրողին իր ընտրությունը կատարել։ Ի տարբերություն Մարալիկից, Հորակապի 33-ի 4 ընտրական տեղամասում ընտրական օրը պասիվ էր, 866 ընտրողներից իրենց քաղաքացիական պարտքն են կատարել 276-ը։ Հանձնաժողովի նախագահի խոսքով ընտրություն կատարողների շարքերում միայն ավագ սերնդի ներկայացուցիչներ չեն եղել։ Կար նաև մեծ տարիքի տատիկներ, պապիկներ և ավելի ջահելներ, նորմալ խաղաղ օրենքի տարին համապատասխան ոչ մի թերություն չենք նկատել, ոչ մի արդարոց միջադուկ չի արձանագրվել։ Նշենք, որ Անի խոշորացված համայնքում ընտրական տեղամասերը 20-ն են, ընտրողների թիվը, ինչպես տարածքային ընտրական հանձնաժողովն է հայտնում, 15889 է։ Հրաչ Սահակյան, Խան Հովանիսյան, այսօր։ Բեմում մի սովորական ընտանիք է անսովոր պատմությամբ։ Ներկայացման ողջ ընթացքը Քելլերների 7-ամյա դստեր խուլու համար Հելենի շուրջն է պատտվում, որ չի խոսում, չի լսում, բայց այնքան ասելիք ունի աշխարհին։ Հենց այս ընտանիքում հայտնվում է Էնի Սյուրիվեն, դաստիարակչուհին, որ գալիս է նոր գիտակցություն բերելու Քելլերների ընտանիքին։ Երեխան, համր է, ինչ լեզու։ Համր է, ինչ լեզու։ Լսեք, միս, մենք այդ երեխային չենք կարողանում 2 րոպեն ինտերվում պահել, ինչ լեզու։ Այո, լեզու։ Լեզուն ուղեղի համար ավելին է, քան լույսը աչքերի համար։
William Gibson-ի դրամայի հիմքում իրական պատմություն է։ Նիկոլայ Ծատուրյանի բեմադրությամբ հրաշագործը ազդարարեց 157-րդ թատերաշրջանի մեկնարկը Գյումրու Վարդան Աճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնում։ Համագործակցությունը Սոս Սարգսյանի անվան համազգային թատրոնի հետ է։ Երկու թատրոնների դերասանները բեմում են արվեստի լեզվով խոսելու գիտակցության կարևորության մասին, որ գալիս է փոխելու մարդկային ճակատագրի ընթացքը ի հեճուկս հաշմանդամության։ Այս պերսոնաժները, որոնք բեմում կտեսնեք, երկու հոգին, երեխան և տասերակչուին, իրական մարդիկ են, ապրել են 17 տարի վերջերին, և այս ամբողջ պատմությունը իրական է, կույր և խուլ երեխային, տասերակչուին դարձնում է այնպիսի մի ազնվորություն, որը հետո ամբողջ աշխարհով լեկցիաներ է կարդում։ Եթե մենք նպատակ ենք դնում մեր առաջ, մենք պարտադիր պիտի հասնենք մեր նպատակին, երբեք չպետք է հանձնվես, երբեք չպետք է հուսահատվես ու հասնես այն նպատակին, ինչ դու ուզում ես։ Երևի սրանով կարող եմ ասել, որ ինքը շատ այսօրական շեշտադրում ունի այս ներկայացումը։ Դաստիարակչուհին, որին կերպարանավորում էր Նարինե Գրիգորյանը, հեշտ չընդունվեց Քելլերների ընտանիքում։ Կանոնները, որ բերել էր Իռլանդուհի կինը, ազնվական ընտանիքում բարդ ընկալվեց։ Պայքարը ոչ միայն հիվանդության, այլ նաև կարծրացած պատկերացումների դեմ էր։ Այսօր է հիշել, որ 4 տարի առաջ ինքնաթիռում կարդում էի այս պիեսը և հիշում եմ այնքան էի սիրել ու սպասում էի այն օրը, երբ սա բեմում իրականացված կլինի, բացարձակ չպատկերացնելով, որ դա կարող է ես խաղամ, չպատկերացնելով, որ այս դերը կարող է երեխա խաղալ, որովհետև շատ դժվար դեր է։ Անգիտակից կատարել է ինչ-որ խնդիրներ, դրանք նույն կորությունն է։ Ուրեմն գիտակցությունը պիտի արտնասնենք և պիտի լինի այն հրաշագործ մարդը, այն ուսուցիչը, որը կարողանա գիտակցությունը արտնացնել երեխայի մեջ։ Մեր ներկայացումը այսօր դրա մասին է։ Անհնարին կարելի է ասել գրեթե ոչինչ չկա աշխարհում, միայն պիտի հավատալ ուժերիդ, ինքդ քեզ և ընդառաջ գնալ դեպի հրաշքի իրագործմանը։ Կամք ու համբերություն պահանջվեց զգացմունքների սպառում, որով Քելլերները տեսան, թե ինչպես է արտաբերում հնչյունը Հելենը, հասկանալով ասելիքի իմաստը։ Հելենին մարմնավորում էր իննամյա Անգելինա Զաքարյանը, որ ետնաբեմում հուզված էր, իսկ հանդիսատեսին ներկայացավ դերասանական առանձնահատուկ ինքնավստահությամբ։ Վերջում մեծացա ու հայտնի մարդ դարձա։ Ամենակարևորը հավատն է, հետո համբերությունն ու կամքը։ Արդյունքը այն, որ ամերիկացի հասարակական գործիչ Հելեն Քելլերը դարձավ հայտնի գրող, հանրահռչակելով կարևոր մեկ ճշմարտություն. հաշմանդամությունը դատավճիռ չէ։ Ներկայացման պրեմիերան կյանքի կոչվեց կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աջակցությամբ։ Հայկական Կարիտաս Բարեսիրական Հասարակական Կազմակերպության հետ համագործակցությամբ։ Այն կլինի ինչպես Գյումրու դրամատիկականի, այնպես էլ համազգային թատրոնի խաղացանկում։ Պրեմիերան Գյումրիում հոտնկայս ծափահարությունների արժանացավ։ Տիգրանուի Կուրղինյան, Խան Հովանեսյան, այսօր։ Սեպտեմբերի 25-ի ժամը 10:30-ի դրությամբ իրավիճակը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է։ Իրադրության փոփոխություն չի արձանագրվել։ Այս մասին հայտնում է Պաշտպանության նախարարությունը։ Անազարկով! Արի, ինչ լսում ես ինձ։ Գրան! Արցախյան վերջին պատերազմի վավերագրական դրվագներից հայտնի Կարո Հարոյանին հավանաբար շատերն են հիշում։ Մայոր Հարոյանը 44 օր շարունակ մարտնչեց իր դիրքում, չլքեց խրամատն ու զինակից ընկերներին, նաև վերջին մարտական գործողությունների ընթացքում, երբ թշնամին հարձակում գործեց Հայաստանի պետական սահմանի ուղությամբ։ Զորամասն եմ գտնվում։ Պատասխանատու այդ օրը։ Ձայներից արդեն պարզ դառավ, որ գործողությունները սկսում են։ Հետո համաձայն տազմակը դուս ենք եկել։ Ու ամեն ստորաբաժանում իր համապատասխան մարտակարգը զբաղեցրել։ Մայորի ղեկավարած ստորաբաժանումը կռվում էր հարավային ուղությամբ։ Ծանր վիրավորումից հետո դժվարությամբ, բայց վերհիշում է թեժ մարտերը, երբ իր ենթակայությամբ գործող զինվորները կատարում էին մարտական առաջադրանքները և հրետանային դիպուկ կրակով մեկը մյուսի հետևից խոցում թշնամուն։ Իմ անձնակազմը մշտապես մարզված է ու պատրաստ եմ նրան։
շատ այդպես բան չէ պետք իրանց հետ իրավիճակի մեջ մտցնելու համար։ Մշտապես իրանց հետ բոլոր տիպի աշխատանքները անց են կացվել։ Այդպես կոնկրետ խնդիր չի առաջացել մարտական գործողությունների կոնկրետ մտնելու մեջ։ Ֆիզիկապես եւ հոգեբանորեն պատրաստ այդ քաջ եւ խիզախ տղաներից մեկն էլ ժամկետային զինծառայող հրետանավոր Տիգրանն է։ Տիգրանը բեկորային ծանր վիրավորում է ստացել Որովայնի շրջանում։ Պատմում է, որ սեպտեմբերի 12-ի լույս 13-ի գիշերը տակնապը հնչելուն պես, բայց առանց որևէ տակնապի ու խուճապի բոլորով շտապել են հենակետ եւ մարտի մեջ մտել։ Եվ այդպես միմյանց գոտեպնդելով ու խրախուսելով զինվորներին հաջողվում է խոցել հակառակորդի հրետանային մարտկոցներ, քողարկված հետևակներ եւ դիտակետեր։ Գիշեր առավոտ ցերեկ մենք կռվ էինք անում հանդացար, որ մեր մարտկոցի հրամանատարը մեզ հասում էր կրակեք, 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 դրանից ելնելով մենք հասկանում ենք, որ մենք հակտնում ենք ու հա ոչնչացնում ենք ճշնամուն ու ճիշտ ուղու վրա ենք էլի արդեն։ Իմ հաշվարկան ամբեր անտած սպասում էր դրան, որ երկրորդ կրակի։ Մհերը Տիգրանի կողքին է կռվել, մի քանի բնակից այն կողմ։ Կրծեր սերժանտը հրետանային հաշվարկի հրամանատար էր։ Ասում է կռվի պահին ոչինչ չէին վախենում։ Անկամ վիրավոր վիճակում ինքը միայն իր մարտական խնդիրը կատարելու մասին էր մտածում, միայն թե ճշնամուն թիրախավորած համազարկը անվրեպ լինի։ Ինչ նորից մեր գիտելիքներին մենք կարացանք այդ ամեն ինչը պահենք, մեր դիրքերը պահենք միջև վերջ։ Ինչքան է հրետակոծում էին, շատ էր եղել, որ ահա մոտիկ էին մեզի, բայց անտոտ ետ էինք մղվում։ Մեր զինվորներն ու սպաները հակառակորդին ծանր կորուստներ են վաճառել մարտական գործողությունների բոլոր ուղղություններով։ Հարավարևելյան սահմանակոտու պահապանները նույնպես մարտ են վարել ճշնամուն դեմ ոչ միայն հրթիռահրետանային զինատեսակներով, այլ նաև բնակցում դեմ արդեմ։ Դի պայքարենք թե հայրենիքի համար, թե մեր կյանքի։ Ու ինչտեղ չկար։ Տղեկի դուխի շնորհիվ, մեր տղեկի պատրաստականության շնորհիվ մենք թե մեր պոստերը պահեցինք, թե մեր այդ կողի պոստերին աջակցեցինք մեր կոնից բայցն բանկ էլ մելովերը ռակացա։ Դիրքապահներից յուրաքանչյուրի սխրանքը յուրովի առանձնահատուկ է եւ բացառիկ։ Հոգու արիության դրսևորումներն էլ բազմաթիվ, որոնցից մեկն էլ մտաբերում է ականանետային մարտկոցի հրամանատար կապիտան Քոխյանը, որի փոքրաթիվ զորքը շրջափակման մեջ կռիվ է տվել մեծ թվով ճշնամական ուժերի դեմ։ Տեղ մարտը վարել են մոտ մի ժամ, մի 20 րոպե, որ վարել ենք այդ ընթացքում ես վիրավորվել եմ մի 20 մետրի վրա։ Զարից գնդակային վիրավորում եմ ստացել, ու դրանց հետո նորի սկսել մարտը վարել, քանի որ ես մատս աշխատում էր։ Ճիշտ ավտոմատը ինքը այդ իգնազիկը, այդ բռնակը իր լրիվությամբ ջարդացել, բայց կարմի կրակեմ։ Մենք մեր այդ փոքր թվաքանակով կարողացել ենք հետ շպրտենք այդ պայն հակառակորդին, ու իրանք փախնելու ժամանակը 5 հոգու հետ մինամետով ենք խփել սպանը։ Առաջին գրոհը ձախողելուց հետո հակառակորդի ուժերը վերադասավորում է եւ ավելի խոշորածավալ հարցակում ձեռնարկում։ Հայ զինվորն ու սպան հերթական անգամ պայքարեցին աննացորդ նվիրումով զինվորական երթմանը հավատարիմ։ Ես ինչ-որ մի ավելի բան չեմ անում, ես անում եմ այն, ինչ որ պետք է անի ցանկացած հայ։ Ինչ որ պարտավոր անի ցանկացած հայ, ես չեմ ասում զինվորական։ Պետք է ցանկացած հայ սուր պարտականությունն է իր երկրի պաշտպանը։ Զինվորներով տղեկով, ովքեր այդտեղ կռվում էին, նաև այն մարդիկ, ովքեր թիկունքում էին, բոլորը սարիաբար քաջ ամեն մեկը իր գործը իմանալով, կատարելով, կատարում էր գերազանց ու առանց ինչ-որ վախի, առանց ինչ-որ ընդգրկվելու կատարում էր ամեն ինչ, ու ինձ թվում է, որ այդ ամեն ինչը հերիքա նրան, որ մենք կարող ենք այս պատերազմը հաղթենք։ Մակիչը, Գարիկը, Մհերը, Տիգրանը, Կարոն եւ մյուսներն իրեն սխրանքով եւս մեկ անգամ ապացուցեցին, որ հայրենիքն անգին է։ Ու թեև այսօր իրենք վիրավոր են, բայց բոլորը միաբերան խոստանում են, ապակինվելուն պես դարձյալ կանգնելու են հարազատ հողի պաշտպանության դիրքերում։ Յոթ օր 24 ժամ աշխատանքային ռեժիմը վերջին օրերին առավել լարված է։ Ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը զանգեր է ստանում նաև Ադրբեջանի լայնածավալ ագրեսիայից տուժած 3 մարզից։ Ահազանգերը լինում են տարաբնույթ, թե հրդեհված, թե ավերված բնակարանների հոսանք չլինելու, գազամատակարարում չլինելու վերաբերյալ։ Բոլոր ահազանգերին սահմանված կարգով ինչը որ մեր տիրույթում ասպասարկում ենք, ինչը որ մերը չի, փոխանցում ենք մեր գործընկեր ծառայություններին։
Գործընկեր կառույցների հետ նաև հրետակոծության հետևանքով դժուժած բնակավայրերում են աշխատում։ Ավերածությունները մեծ են հատկապես Գեղարքունիքի մարզում։ Վնասվել է 195 շենք, շինություն, բնակելի տներ, դպրոցներ, բուժկետ, էլեկտրացնուցման լարեր, գազախողովակներ, հերդվել են ցորենի ու գարու ցանկատարածություններ։ Նշանակետի տակը եղել հատկապես սոտքը, միայն այստեղ 60 տուն է ոչնչացվել, 117-ը մասնակի վնասվել։ Վարդենից քաղաքում էլ կամուրջն է վնասվել, տուժել են վերին ու ներքին շորժաները, կութը, լուսակունքը։ Այս հետևանքները վկայում են այն մասին, որ թշնամին ու ուղիղ նշանակության տակ է առել քաղաքացիական ենթակառուցվածքները, բնակելի տները, իհարկե դեռ ճշգրտվում են եւ հստակեցվում են, բայց այս պահի պատկերը ըստ էության ամբողջական վիճակը ներկայացնում է։ Ավտոճանապարհներ, բնակելի կառույցներ, հեռուստակայանն ու ճոպանուղին սպասարկող վարչական շենքը, հյուրատներ, առողջարաններ, բազմաթիվ ենթակառուցվածքներ են վնասվել ջերմուկում, հրդեհները մեծ վնաս են հասցրել ջերմուկի անտառներին, նախնական հաշվարկով 10 հեկտար այրվել է, արկեր են ընկել Կեչուտի ջրամբարը։ 7 տուն վնասվել է, բնակելի տուն, խոտակներ, դաշտեր այրվել 100 հեկտար, այս պահին էս ներքևը արկի պայթունից ջուրը վնասված է, գազը, հոսանքը նոր են տվել։ Սյունիքի ակներ, վերինշեն, քարաշեն, վաղատուր, աղիտու բնակավայրերում 19 շենք շինություն է վնասվել։ Տուժել են Սիսիանի ու Կապանի խոշորացված համայնքների մի շարք բնակավայրեր, քարուքանդ են եղել ավտոճանապարհներ, հրդեհվել են պտղատու այգիներ, կորել են անասնահոտեր, վնասվել ճանապարհաշինական ու գյուղտեխնիկա, թիրախում են հայտնվել շտապօգնության մեքենաներ։ Ընդհանուր 3 մարզից տեղահանվել է 7600 մարդ, կանայք, երեխաներ, ծերեր ու հաշմանդամություն ունեցող անձինք, մարդիկ 911 են զանգում նաև հոգեբանական աջակցություն ստանալու համար։ Հերթապահությունը իրականացնում նաև հոգեբանական աջակցության բաժնի մեր գործընկերները, ովքեր շուրջօրյա իրականացնում են հոգեբանական աջակցության գործառույթներ։ Այս վերջին օրերին ռազմական գործողությունների հետևանքով տուժած տարածքների բնակիչների հետ նրանք էլ կապվում։ Կոչ եմ անում մեր ազգաբնակչությանը, մեր հայրենակիցներին, ովքեր ունեն նման կարիք կամ այլ բնույթի աջակցության կարիք, իրենք կարող են շուրջօրյա ռեժիմով զանգել 911 հեռախոսահամարով և ստանալ այդ ծառայությունը և աջակցությունը։ Լայնածավալ ագրեսիայից տուժած բնակավայրերում աշխատանքները շարունակվում են, վնասն ամբողջությամբ դեռ գնահատված չէ, գործարկվել է նաև առաջնային կարիքների հաշվառման հարթակ։ Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 77-րդ նստաշրջանի շրջանակում արտգործնախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Իրանի արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդոլահիանի հետ։ Նախարար Միրզոյանը ներկայացրել է Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխանության և տարածքային ամբողջականության դեմ սանձազերծված ագրեսիայի մանրամասները, առանձնահատուկ շեշտելով Հայաստանի ինքնիշխան տարածքներից ադրբեջանական զինված ուժերի շուտափույթ դուրսբերման և ագրեսիայի հետևանքների վերացման անհրաժեշտությունը։ Անդրադառնալով Ադրբեջանի առավելապաշտ տական քաղաքականության նկատմամբ միջազգային հանրության կողմից հասցեական եւ համարժեք արձագանքի նշանակությանը, Արարատ Միրզոյանը կարևորել է իրանական կողմի սկզբունքային դիրքորոշումը ստեղծված իրավիճակի եւ դրա հանգուցալուծման առնչությամբ։ Հոսեյն Ամիր Աբդոլահիանը նշել է, որ Իրանն անթույլատրելի է համարում տարածաշրջանում սահմանների եւ աշխարհակաղակականության ցանկացած փոփոխություն։ Երկուստեք ընդգծվել է խնդիրները խաղաղ բանակցությունների միջոցով կարգավորելու կարևորությունը։ Արարատ Միրզոյանը Նյու Յորքում հանդիպում է ունեցել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալ քաղաքակրթությունների դաշինքի բարձր ներկայացուցիչ Միգել Անխել Մորատինոսի հետ։ Արարատ Միրզոյանը կարևորել է ՄԱԿ-ի քաղաքակրթությունների դաշինքի գործունեությունը ուղղված քաղաքակրթությունների միջև ներդաշնակությանը, միջկրոնական և միջմշակութային երկխոսության խթանմանը։ Միրզոյանը անդրադարձ է կատարել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի դեմ Ադրբեջանի վերջին ագրեսիայի հետևանքներին, ընդգծելով միջազգային կառույցների կողմից ագրեսոր պետությանը հստակորեն դատապարտելու կարևորությունը։ Երկու 2020-ի պատերազմից հետո Ստեփանակերտի բնակչության թիվը կտրուկաճեց։ Արցախի օկուպացված բնակավայրերից տեղահանված մեր հայրենակիցների մեծամասնությունը Ստեփանակերտում է ապաստան գտել։ Մայրաքաղաքը բոլորին ընդունել է գրկաբաց։ Ստեփանակերտի բնակֆոնդը ընդլայնելու անհրաժեշտություն առաջացավ։ Այդ ուղղությամբ վերջին 2 տարիներին լայնածավալ աշխատանքներ են իրականացվել։ Առաջնահերթը զոհվածների ընտանիքներին և տեղահանվածների բնակարաններով ապահովելու հարցն է։ Խնդրի լուծմանը զուգահեռ մայրաքաղաքը նոր երանգներ ստացավ։ Կառուցվեցին բազմահարկ շենքեր, անգամ նոր թաղամասեր,
բարեկարգվեցին փողոցներ ու ենթակառուցվածքներ։ Ստեփանակերտի խմելու ջրի մատակարման հարցը 2021-ի ամռանը առանձնապես սուր էր դրված։ Մեկ տարվա ընթացքում հարցը լուծում ստացավ։ 22 կիլոմետր ջրագից անցկացվեց եւ մայրաքաղաքը սկսեց սնուցվել նաեւ պատարայի մեղրագետից։ Օգոստոսի 13-ին արդեն մոտ 40 լիտր վայրկյան ջուր հասել է Ստեփանակերտ ընկերության երկրորդ ֆիլտր կայան։ Այս պայդուրությամբ Ստեփանակերտ քաղաքը, որը 24 ժամյա շրջօրաջրամատակարարումով աշխատում է, եւ խնդիրներ չկա։ Այսօր մայրաքաղաքի անվանակոչման 98-րդ տարեդարձն է, երկրորդ տարին է, որն անցնում է առաստոնական երանգների։ Հանդիսավոր միջոցառումներ կազմակերպելու փոխարեն ստեփանակերտցիները նախընտրում են միջոցներն օգտագործել առավել լուրջ ու հրատապ խնդիրների լուծմանը։ Մայրաքաղաքի հանդեպ սերը, սակայն, միայն ավելացել է։ Ստեփանակերտը իմ սիրելի մայրաքաղաքն է, իմ կյանք քաղաքն է, իմ մանկության քաղաքն է, տրամադրված եմ շատ լավ, հույսով եմ, որ ամեն ինչ լավ կլինի, մենք պիտի այստեղ ապրենք և մենք տերն ենք մեր քաղաքի, պիտի ծաղկեցնեք, ապրեք, առարեք։ Շնորհավորում եմ բոլոր մեր ստեփանակերտցիներին 98-ամյակի կապակցությամբ և ցանկանում եմ խաղաղություն, մեր ամենալավ քաղաքն աս, ամենա որտեղ գնում եք, մի գա Ստեփանակերտը, ցիկադար ձգումա, պիտի գաք Ստեփանակերտ։ Ես կուզեի բոլորին ասել, որ հա, Ստեփանակերտից լավ քաղաք չկա աշխարհում։ Արցախի մայրաքաղաքն իր հերոսական անցյալով վերարժևորվում է ամեն օր։ Ստեփանակերտցիները վստահ են, իրենց ընդդավայրն աշխարհի ամենագեղեցիկ, ամենամաքուր, ամենաբարի քաղաքն է։ Այդ համոզմունքին են մեծ ու փոքր Ստեփանակերտի հանդեպ հույսն ու հավատն ամուր է։ Այդ հույսն ամաստով պահանջն ասած, հա, բայց մտձիվի քոննազը ժողովը խախելում չէ։ Բայց հնդի մեր քաղաքը փիշ չի, լավ է, մաքուր է, ուղղակի մսին ամենաղաշա քաղաք, ամենաղաշա քաղաք աշխարհի, աշխարհում ստի քաղաք չի, ինելու էլ չի։ This is Kapkapetyan. Ոչ ոք չի մոռացվել եւ ոչինչ չի մոռացվել։ Հանուն նահատակների, հանուն ապրողներից եւ հանուն ապագա սերունդների մեր սրտի քաղաք Ստեփանակերտը շնչում է, ապրում է, պայքարում է։ Հիվանդությունների աշխուժացման սեզոնն է մոտենում, սուր շնչարական հիվանդությունները ցուրտ եղանակին ակտիվանում են։ Հայաստանում այս առումով առայժմ կայուն ոչ բարձր ֆոն է, բայց պատրաստվել է պետք սուր շնչարական հիվանդություններից հնարավորինս պաշտպանվելու համար։ Տվյալ պահին մենք գրիպի դեպքեր չի արձանագրվել առայժմ Հայաստանում։ Հիմնական արձանագրված վիրուսներն են պարագրիպ, բոկավիրուս, ադենովիրուսներ եւ նման վիրուսներ, որոնք որ առաջացնում են սուր շնչարական վարակներ։ Բոլոր այս հիվանդությունների թվի աճը նկատվում նաև, որովհետև ուսումնական տարին է մեկնարկել։ Հիվանդություններն այս հիմնականում տարածվում են օդակաթիլային ճանապարով, իսկ ուսումնական հաստատություններում շփումները շատ են։ Մոտավորապես կեսը սուր շնչարական վարակների ներկայումս արձանագրվում է 0-ից 18 տարեկանների շրջանում, որից 4 տարեկանները ավելի շատ, մոտ 64%, իսկ 36%-ը 5-ից 18 տարեկանների շրջանում։ Վարակվելու ռիսկը հնարավոր է նվազեցնել, եթե գրիպանաման ախտանշաններ ունեցողների հետ նվազեցվեն սրտ շփումները։ Մասնագետները նաև խորհուրդ են տալիս հիվանդության նշաններ ունենալու դեպքում անպայման դիմել բժշկի, չզբաղվել ինքնաբուժությամբ, հաճախակի լվանալ ձեռքերը, անձնական հիգիենան պահպանել ու հագնվել սեզոնին համապատասխան։ Հակաբիոտիկներ խորհուրդ է տրվում չօգտագործել բացարձակապես մինչև բժշկի նշանակումը, որովհետև սուր շնչարական վարակների դեպքում հակաբիոտիկները որպես կանոն արդյունավետ չեն, բայց կարող են վնաս հասցնել օրգանիզմին։ Գրիպից պաշտպանվելու ու գրիպի բարդությունները կանխարգելելու լավագույն, արդյունավետ ու անվտանգ միջոցը իհարկե պատվաստումն է։ Սեզոնային գրիպի դեմ պատվաստումը ստանում են տարեկան մեկ անգամ։ Այն նախատեսված է հիմնականում ռիսկի խմբում գտնվողների համար, թեև պատվաստումը կարող է ստանալ ցանկացած քաղաքացի 6 ամսականից սկսած։ Հարկ է նշել, որ գրիպի դեմ պատվաստումները չեն կանխարգելում այլ սուր շնչառական վարակները, չեն կանխարգելում կորոնավիրուսային հիվանդություն։ Որոշ դեպքերում թրիմացություն է առաջանում, բնակիչները նշում են, որ պատվաստեցին, սակայն հետո հիվանդացան, բայց հարկ է նշել, որ գրիպի դեմ պատվաստումը հենց պատվաստում է, կանխարգելում է միայն տվյալ սեզոնին շրջանառող գրիպի շտամերից։
Գրիպի դեմ պատվաստման հակացությունները նույնն են, ինչև մյուս պատվաստումների դեպքում։ Սուր հիվանդությունների դեպքում բժիշկն ինքը խորհուրդ կտա հետաձգել պատվաստումը։ Մյուս դեպքերում գրիպի դեմ պատվաստումը կիրականացվի անխոչնդոտ։ Դրանք կարելի է ստանալ նույնիսկ այլ պատվաստումների հետ միաժամանակ։ Պատվաստումներն առաջարկվում են սեզոնին ընդառաջ, որպեսզի հասցնի տվյալ անձի մոտ։ Բնակության շրջանում ձևավորվի իմունիտետ, որպեսզի արդեն սեզոնի սկսելուց բնակչությունը պաշտպանված լինի գրիպից։ Առողջապահության նախարարությունը ներկայում պատվաստանյութերի ներկրման գործընթացն է կազմակերպում։ Սեզոնային գրիպի դեմ պատվաստանյութը շտով մեր երկրում կլինի ու կբաշխվի պատվաստում իրականացնող բոլոր բժշկական կազմակերպություններին։ Քաղաքացիները հնարավորություն ունեն գրիպի դեմ պայքարը սկսել դեռ դրան չհասած։ Հայաստանում սեպտեմբերի 19-ից սեպտեմբերի 25-ն ընկած ժամանակահատվածում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1431 դեպք։ Այս մասին հայտնում են առողջապահության նախարարությունից, նշելով, որ դեպքերի ընդհանուր թիվը հասել է 442875-ի, որից 430192-ը առողջացման, 8683-ը մահվան ելքով։ Վերջին 1 շաբաթվա ընթացքում առողջացել է 2133 քաղաքացի, մահացել 4 մարդ։ Կորոնավիրուսային հիվանդությունից այս պահին փաստացի բուժում է ստանում 2307 բուժարու։ Մեկ շաբաթում կատարվել է 5523 թեստավորում։ Թեստավորումների ընդհանուր թիվը հասել է 3210961-ի։ Սեպտեմբերի 24-ի երեկոյան ոստիկանության Մալաթիայի բաժնում հաղորդում էր ստացվել, որ Մալաթիայի ոսկու շուկայի հետնամասում կրակոցներ են։ Դեպքի վայրային մեկնել ոչ միայն Մալաթիայի բաժնի օպերատիվ խումբն ու տարածքային քնչական մարմնի ծառայողները, այլև ոստիկանության այլ ստորաբաժանումների, իրավապահ այլ կառույցների ներկայացուցիչներ, փորձաքրեագետներ ու դատաբժիշկ։ Իրավապահները Ծերենցի փողոցի թիվ 1 հասցեում հայտնաբերել էին 46-ամյա Արթուր Թաթոսյանի դին, 47-ամյա Մանվել Հովանիսյանն էլ հրազենային վնասվածքով տեղափոխվել էր Աստղիկ բժշկական կենտրոն, որտեղ դեպքից ժամեր անց սեպտեմբերի լույս 25-ի գիշերը մահացավ։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել են տարբեր հրազենների եւ տրամաչափի 25 պարկուչ եւ այլն։ Իրականացված օպերատիվ հետախուզական ծավալուն միջոցառումների եւ անհետաձգելի քնչական գործողությունների արդյունքում պարզվեց հետեւյալը։ Նախնական տվյալներով նույն օրը ժամը 20:30-ի սահմաններում խմբակային վեճեր տեղի ունեցել 10-ից ավելի անձանց մասնակցությամբ, որոնց թվում կային նաեւ երիտասարդ։ Միջադեպը հանգուցալուցվել էր կրակոցներով, գործադրվել էին տարբեր հրազեններ։ Իրավապահները պարզել են, որ Արթուր Թաթոսյանն ու Մանվել Հովանիսյանը սպանվել են Երևանի բնակիչ 27-ամյա երիտասարդի կողմից դեռևս չպարզված հրազենով արձակած կրակոցների հետևանքով։ Ոստիկանության տարբեր ստորաբաժանումների արդյունավետ համագործակցության և օպերատիվ գործողությունների շնորհիվ 27-ամյա երիտասարդը չհասցրեց լքել երկիրը։ Նա Բավրայի սահմանային անցակետում հայտնաբերվել ու ձերբակալվել է։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության և Մալաթիայի բաժնի քրեական հետախույզների միջոցառումների շնորհիվ բաժինը ներկայացել Արձնի գյուղում բնակվող 34-ամյա մի տղամարդ, բերելով ՏՏ տիպի ատրճանակ։ Նա ևս ձերբակալվել է։ Օպերատիվ հետախուզական միջոցառումներն ու քնչական գործողությունները շարունակվում են դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ, կատարվում է նախաքննություն։ Սեպտեմբերի 19-ին ոստիկանություն էր դիմել Լոռու մարզի Շնող գյուղի բնակիչներից մեկն ու հայտնել, որ Լոռու գյուղի հանդամասից անհետացել են առանց հսկողության թողնված խոշոր եղջերավոր անասունները։ Նա չի բացառել, որ կատարվել է գողություն։ Ահազանգը փոխանցվել է ոստիկանության Թումանյանի բաժին, կատարվել են ստուգումներ։ Այս ընթացքում ահազանգողն էլ փնտրել ու չի գտել 10-ից ավելի խոշոր եղջերավորներին։ Նախնական հաշվարկով նրան պատճառվել էր շուրջ 4,500,000 դրամի վնաս։ Սեպտեմբերի 22-ին տարածքային քնչական մարմնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ոստիկանության Թումանյանի բաժնի քրեական հետախույզների ձեռնարկած ծավալուն օպերատիվ միջոցառումների արդյունքում հավաստի տեղեկություններ են ստացվել, որ Լորուտ գյուղից շուրջ 20 կիլոմետր հեռավորության վրա գտնվող հանդամասից, օգտվելով խոշոր եղջերավոր անասուններն առանց հսկողության թողնելու հանգամանքից, շուրջ 4.5 միլիոն դրամ արժողությամբ 13 գլուխ կովը գողացել է Դսեղ գյուղի բնակիչ 40-ամյա մի տղամարդ։ Պարզվել է նաև, որ սեպտեմբերի 22-ին անասուններից 7-ին նա
տեղափոխել է իր գոմ, 3 կով վաճառել է մի օձունցու, որոնցից 2-ին տեղում մորթել են։ Հետագա միջոցառումներով Ալավերդից Վանաձոր տանող ավտոճանապարհի դսեղ տանող խաչմերուկում իրավապահները կանգնեցրել են օձունցու Ford-ը, որի մեջ մսամթերք կար։ Մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք, կովերից 5-ը հայտնաբերվեց դսեղցու գոմում։ Օպերատիվ հետախուզական միջոցառումները շարունակվեցին, ինչի շնորհիվ դսեղից 12 կիլոմետր հեռավորության վրա գտնվող հանդամասում հայտնաբերվեց եւս 6 գլուխ խոշոր եղջերավոր անասուն, խառնված ձերբակալված տղամարդու հոտին։ Այսպիսով Թումանյանի ոստիկանների օպերատիվ գործողությունների շնորհիվ ոչ միայն հանցագործությունը բացահայտվեց, այլև հայտնաբերվեց գողոնը ամբողջությամբ։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։